Հայ ռազմագերիների ու քաղաքացիական անձանց շուտափույթ վերադարձի հարցը, թե Հանրապետության նախագահը, թե արտգործնախարարն ու ազգային ժողովի նախագահը քննարկել են Միացյալ Թագավորության արտաքին գործերի, համագործակցության և զարգացման նախարարության եվրոպական հարևանության և Ամերիկայի հարցերով նախարարի հետ։ Վրաստան և Ադրբեջան այցերից հետո Հայաստան ժամանած ՈՒՆԴ մորթնի հետ հանդիպման ընթացքում Արարատ Միրզոյան նորինակ ընդգծել է ռազմագերիների բոլորը բոլորի դիմաց սկզբունքով շուտափույթ վերադարձի հարցը և հույս հայտնել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետությունը որպես գործընկեր կգործադրի բոլոր հնարավոր ջանքերը։ Հայաստանի արտգործնախարարը խոսել է Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց, այդ թվում կանանց պատանդառության քաղաքականության մասին, նշելով, որ մեջբերում դա մարտահրավեր է ոչ միայն Հայաստանի, այլև բոլոր նրանց համար, ովքեր արժանահավատորեն և հետևողականորեն հանդես են գալիս միջազգային ասպարեզում մարդու իրավունքների պաշտպանության դիրքերից։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի խոսքով Հայաստանի համար կարևոր է ռազմագերիների վերադարձի հարցը բարձրացնել բոլոր հնարավոր հարթակներում և բոլոր հնարավոր սուբյեկտների առաջ, որոնք այս կամ այն կերպ, թեկուզ նվազագույն չափով կարող են օգտակար լինել այդ հարցի լուծման ուղղությամբ։ Չեմ կարող ասել իհարկե մեծ Բրիտանիայի ներգրավումը ինչպիսին կլինի արդյունավետության տեսանկյունից, բայց այն, որ մեծ Բրիտանիան ունի որոշակի դիվանագիտական քաղաքական ներուժ այդ օրինակ հարցերում օգտակար լինելու, ես կասկած չունեմ, ամբողջ հարցն այն է իհարկե, թե այդ օգտակարությունը ինչ աստիճանի կարող է լինել և ըստ այդմ ազդեցության տեսանկյունից ինչպիսին կարող է լինել հարցի առարկայական լուծման ուղղությամբ։ Այդուհանդերձ, լինելով անշուշտ թե աշխարհակաղակական, թե մասնարարապես ռեգիոնալ քաղաքական զարգացումներում նշանակալի դերակատարներից մեկը, Հայաստանը պետք է բարձրացնի այդ հարցը նաև Մեծ Բրիտանիայի առաջ, և դա շատ կարևոր է։ Բրիտանացի նախարարի հետ հանդիպմանը նախագահ Սարգսյանն անդրադարձել է նաև Արցախյան պատերազմից հետո ստեղծված իրավիճակին, տարածաշրջանում անվտանգության և կայունության հարցերին։ Երկուստեք կարևոր է դիտարկվել ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության դերը Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական և տևական կարգավորման հարցում։ Ազգային ժողովի նախագահն էլ նշել է, որ հայկական կողմի համար շարունակում է նորակարգում լինել Արցախի կարգավիճակի հարցի շուրջ բանակցությունները ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Մորթենը կարևորել է կրակի դադարեցման ռեժիմի հաստատումը և տարածաշրջանային ենթակառուցվածքների ապա շրջափակումը։ Իդեպ, երեք արտգործնախարարի տեղակալ Ավետ Ադոնցի և աշխատանքային այցով Հայաստան ժամանած ՈՒՆԴ մորթենի մասնակցությամբ տեղի ունեցավ Միացյալ Թագավորության դեսպանության նոր գրասենյակի պաշտոնական բացումը Երևանում։